որ հատվածի ծածկույթ ենք ապահովում, մենք այն ժամանակ պարզվեց, որ մենք ծառայությունների 30%-ի ծածկույթն ենք ապահովում։ Այսինքն Հայաստանում ինչ բժշկական ծառայություններ կան, դրանց 30%-ը, բայց այս 30%-ը ամենաշատ պահանջարկ ունեցող ծառայությունների 30%-ն են։ Այսինքն, որպեսզի ավելի հասկանալի ներկայացնեմ, ենթադրենք Հայաստանում կա մենակ մի ուղղություն, չնայած ես հասկանում եմ, որ կոռեկտ չի համեմատությունս, բայց որպեսզի հանրությանն էլ ավելի հասկանալի լինի, տենց եմ վերում։ Ենթադրենք կա 100 տեսակի վիրահատություն Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ծածկույթով ապահովում ենք այդ 100 տեսակի վիրահատությունից 30-ը տարբեր ձևաչափերով, ընդ որում, այնտեղ կարող են լինել, որ համավճարի հնարավորություն, համավճարով լինի, բայց մեր վիճակագրություն ցույց է տալիս, որ այս 30 վիրահատությունը ամենաշատ կիրառությունը եւ ամենաշատ պահանջարկը ունեն 100-ի մեջ, եւ այն մնացած 70-ի հետ կապված քաղաքացիները արդեն այլ ձևերով պետք է առնչվեն այդ դեպքերի հետ։ Սա է տրամաբանությունը։